Իմ լավ ընկեր Արտուր Վարդանյան, հայոց հող սիրող, հայրենիք շենացնող, ինչքան խոչընդոտ կա քո ճանապարհին, հաղթահարող պիտ լինես ներսի թշնամիներին։ Եթե այսօր վերևներում նստած են ու մտածում են քեզ կկոտրեն, ապա սխալվում են, դու այդ տեսակը չես։ Ազգի զավակների հետ ենք, գոնե գիտեն ու մի օր պիտի արթնանան ազգիս որսերը, ինչ պիտի անեն։ Ում ենք սպասում։ Գաղափարով մարդկանց հարուստ փակում են ու ոչնչացնում։ Իսկ մենք քնած ենք էլի էս չի ականջում, էլի հանդուրժել չի լինում, տհաճություն ես ապրում։ Հայոց աշխարհն են ոչնչացնում կամացից։ Եղեռնը սկսել են չճանաչել։ Օ հայեր, ձեզ հարց տվեք, դուք ոնց եք քնում։ Ազգս արթնացեք, ոնց եք Եռաբլուրի տղաների աչքերի մեջ նայում։ Մեզ են քշում հայրենիքից, մեր հողը ում ենք թողնում։